բարիոր երեխաներ, բարիոր մեծեր, բարիոր հրաշալի մի քաղաք, որը դարձել է այսօր իր դռներն է բացել հայկական էստրադայի ամենասիրված անձանց համար։ Ողջույն հարգարժան Չարենցավանցիներ, որ ողջույն Չարենցավան, մենք առաջին անգամ ենք այստեղ, բայց հուսով ենք ոչ վերջին անգամ, որտեղ հասկանում ենք ջերմությունը արդեն փոխանցվում է, բայց փորձելու ենք մեր ջերմությունը փոխանցենք հենց այստեղից դեպի այնտեղ, դուք մեզ պետք է օգնեք, այնպես որ սկզբի համար մեզ բոլորիս համար բարձր ծափահարություններ։
ուրեցին լինակացին։